Ներքին զարմանալի է։ Մենք երկու տարի ամեն օր զգուշացրել ենք, թե ինչ ալինելու Արցախի հետ եւ Հայաստանի հետ։ Այս իշխանությունները մեզ ամեն օր կերակրել են, որ մենք պետք է խաղաղության դարաշրջան սկսենք թուրքերի եւ ադրբեջանցիների հետ։ Սա է ձեր խաղաղությունը։ Այս շենքում նստած մարդուն դավաճանին ուղիղ հարց եմ տալի. Այս ձեր խաղաղությունն է։ Դուք ուզում եք խաղաղություն մի մարդու հետ, ով ամեն օր փոքր երեխաներին դպրոցներում սովորացնում է ոնց կարելի հայ գիծ կտրել, ոնց կարելի գրավել են հողը, որը իրենցը չի։ Մենք նմանատիպ խաղաղություն չենք պատկերացնում։ Մենք խաղաղություն ենք հաստատել պատվով, պարտադրելով ու խաղաղությունը նման կերպ ալինելու։ Այս պահին 120,000-ից ավել մեր հայրենակիցներ Արցախում շրջափակման մեջ են եւ ադրբեջանցիների այն նկարտումները, որ բնապահպանական ինչ-որ բաներից ելնելով այնտեղ պետքա ստուգումներ արկածվեն, մենք շատ լավ տեսնում ենք, թե բնապահպանները այնտեղ թե տերորիստ գոշգալերի անդամներ, ում համար առաջին խնդիրը կյանքի կարևորագույն արցախցիների կոտորելն է եւ ցեղասպանության ենթարկելն է։ Մենք համակերպվելու ենք եւ համաձայնվելու ենք այս իրականության հետ։ Ոչ, ոչ։ Սիրելի հայրենակիցներ, ես ցանկանում եմ հայտնի գերմանացի բողոքական Մարտին Նիմյոլերի ոճով զուգահեռներ տանել։ Երբ որ մենք պատերազմը սկսվում էր եւ առաջ, եւ հետո, եւ ընթացքում գոռում էինք բարձր, անում էինք ամեն ինչ, որ մեր հայրենակիցների համար հասու լինի, որ Շուշին ու Հադրութը մեր ձեռքից խլում են, դավաճանությամբ վաճառում են։ Մարդիկ ասում էին, որ դե հերույ է Շուշին ու Հադրութը, դեռ մեզ չի ասել։ Հետո ձնագնդի էֆեկտով այդ ամեն ինչը տեղի ունեցավ մեր այլ տարածքների եւ հողերի հետ։ Աստիճանաբար թուրքերը հասան Ջերմուկ, հասան Վարդենիս, հիմա ասում են, որ Սեյվանն է իրանցը, Գորիս կապան միշտ պետական ճանապարհը վերցրեցին իրանց, ու այս ապիկար իշխանությունները առհասարակ պաշտոնական չեն էլ պատասխանում մեր թշնամիներին, իրանց համար մեր թշնամիները հարևան են դարձել արդեն։ Այս իշխանությունները օր առաջ պետք է հեռանան, ու իրանք այդ ինքնակամ չեն անելու։ Եվ այս զուգահեռները տանելով Ալիևը եւ ադրբեջանցիները արդեն գեներացնում են թեզը, որ Երևանը Երևան չի, այլ Իրևան է, եւ դա էլ է իրենցը։ Գալու է ժամանակ, որ այսքան էստեղ մնացած մարդկանցով մենք ոչ ժամանակ ենք ունենալու, ոչ էլ տեղ ենք ունենալու խոսալու, ու Երևանը դառնալու է Իրևան, եթե սենք շարունակենք։ Ես ուզում եմ իլուր աշխարհի եւ իլուր հայության ասել, որ Արցախը երբեք Ադրբեջանի կազմում չի լինելու, թուրքը չի ախտելու մեր կամքը, թուրքը չի վերցնելու եւ բռնագրավելու մեր հողը։ Արցախցիները ուժեղ են, պետքա դիմանան, մինչեւ տեսնենք ինչ կարելի է անել։ Հայ ժողովուրդը ուժեղ է, Արցախը երբեք Ադրբեջանի կազմում չի լինելու։ Այո։